Banastert artsakagir patmaban u banahavak mankavar yev lragroh mshakutayin yev hasarakakan gortsich Azatani Kahni anunov hayatni harayr igilikyan aprel e 97 tari orinak eli amusinu haylinelu zat harayr igilikyan naev grakan harur jaramutsun et hoğay Haris Karaganutyan yazık usuz içer Yev Panahustyan prizbahum Harada gelemiş erkekler Kaka Boroşa gibi baştın ezbaretere Yampus yerkiler Kıdaktağısyan kıdemeyle Mirjovati Şirak gitaşta var Henü tümleri Müslüman silmanı Panahustyan Kıdemeyle Ընթերցողների եւ գրականագետների հավանության են արժանացել նրա Գյումրվա հարսանիք լիրոէպիկական պոեմա Աբովյանը եւ Խլիխ Արաքելիսայի ճակատամարտը Շիրակի Վրիժարդում պատմական հոդվածն ու 50 տարի Շիրակի հետ հուշագրությունը Աչքեն ընկել նաեւ Իգիլիկյանի մի շարք բանաստեղծություններ եւ գեղարվեստական պատումներ Որպես հմուտ բանահավաք նա հավաքել է Շիրակի բանահյուսության բազում խաղեր ու խաղիկներ, տաղեր ու ժողովրդական ավանդապատումներ, մշակել նոր շունչ հաղորդել դրանց վերադարձնելով ժողովրդին։ Շատ եմ արժևորում նրա մանրապատումները։ Մանրապատումները, որոնք մեր ազգի Փոքրիկ պատմություններն են, նա կարողացավ մի բերել և փրկել կորուստից մի երկրի պատմություն։ Հրայր Իգիլիկյանի եղբայրը Հրաչյա Իգիլիկյանը ևս իր անուրանալի ավանն է թողել գրական աշխարհում։ Մանկավարժը եղբոր հետ համահեղինակ է մի շարք աշխատությունների Գյուղախորյանի ափին, Հայոց թողի մորմոքը, Գյումրին Պոլոզ Մուկուչը և երգիծական մանրապատումները երկու շաբաթ Լատինական Ամերիկայում։ Հրաչյա Իգիլիկյանը եղել է պետական անվանի գործիչ, պարգևատրվել է պատվոնշան 3 շքանշանով։ Նպատակը ոչ միայն նրանց ներկայացնելն է և մեծարելն է, ոչ այնքան կարևորը դա է, որքան կարևոր է նրանց կենսապոշտը, նրանց անցած կյանքը, վաստակը և անխորժ նվիրում է իրենց գործին ու հասարակությանը, իրենց պետության ու հայրենիքին, փոխանցել սերունդներին, Եթե Իգիլիկյանների նման յուրաքանչյուր ընտանիքի ավակ կարողանա իր հայ ժողովրդի մասին այդքան նվիրական մտքերը գրի առնել և գրել մեր գյուղը Ախուրյան գետի ափին գիրքը, որը ինձ նվիրել է անձամբ իր ստորագրությամբ, ես կասեի, որ մեր երգիրը կլինի հզոր երգիր, այնպես որ նրա կերպարը օրինակելի կերպար է ինձ համար։ Հրաչ Սիմոնիչի մասին խոսքը։
Şat etkili marktır. Şat uyuyası mince fimat bez pünütyan et harmonika proh pünütyan et harazat a proh marktır çem desel. Et o miyankam hosumeyin keli kışkerit dekta gortutunelit hosumeyin gaz Sut pnutunit, asme paspat inçem, kusume aspat inç aspat mi asel aspat asme papa inç aspat asme aspat pnutunen. Martik vorong yegelenmez dastiragner zamanla gin taskum kertelen abakan şat aktif zeva masnak selen kakatsiyagan hasar gizan kayasmanı evin çüçe merazadan hamanki herin agüçan barstrasman iren spari gorzero iren nevidunero iren smart kayın kadar Alabarda salya kaçadır gibi örken az darar.